Ումիսսում կարդալ Հովաննու թղթից, առաջին թղթից, 5-րդ գլխից, առաջինը։ Հետաքրքիր ասում է, սա է Աստծո սերը, որ նա պատվիրանքներ պահեն և նա պատվիրանքներ ծանր չեն, որտեղ ամեն, ով որ Աստծուց է ծնված, հաղթում է աշխարհին, և սա է հաղթությունը, որ աշխարհին հաղթեց, այսինքն մեր հավատքը։ Եվ ով է, որ հաղթում է աշխարհին, եթե ոչ նա, որ հավատում է, թե Հիսուսն Աստծո որդին է։ Ուշացում դարձում եք, նախ սա նայենք, հետո կանցնենք առաջ։ Աստծուց ծնվածը հաղթում է աշխարհին, ասենք սա մեծ արդեն զորություն է, որ մարդը ունի ծնունդը, վերստին ծնունդը, որ Աստծուց ունի, որտև եթե նա ծնունդ չունենա, չի կարող հաղթել աշխարհին։ Ասենք աշխարհին հաղթելը ամեն հարցում է, աշխարհի ցանկությունները չի կատարի, աշխարհի հրամանները, որոնք հակառակ են Տիրոջը, իհարկե խոսքը սրա մասին չի, որ պետություններին աննազան լինեն, պետության այն օրենքներին աննազան լինեն, որոնք որ խախտում են իրավունքը, որոնք որ անիրավություն են, որոնք որ Աստծուն հակառակ են, բայց եթե այն ամենը ինչ որ Տիրոջ կարգի դրվածքի համեմատ է, իհարկե մենք որպես թե Աստծուն ենք հնազանդվում, որտեղ Աստված ասել է հնազանդվեք, անիրավություն մի արեք։ Բայց սա է, ով է, որ հաղթում է, նա, որ վերստին ծնված է, հետո բացում է, նա է հաղթում, որ հավատում է, թե Հիսուսը Աստծո որդին է, Հիսուսը Քրիստոսն է, Աստծո որդին է, սա հաղթության երաշխիք է, ճշմարիտ երաշխիք է, ուրեմն մենք պետք է պինդ պահենք, այս բաներից չընկնենք։ Ուրեմն ես կարծում նորից, նույն թղթի 4-րդ գլխից, դուք Աստծուց եք որդիակներ, և հաղթեցիք նրանց, որտև ավելի մեծ է նա, որ ձեզանում է, քան նա, որ աշխարհի մեջ է։ Ուշացում դարձեք, ինչ ասում, այնտեղ հաղթությունից խոսես, չէ, դուք հաղթեցիք, որտև վերստին ծնված եք, որտև հավատում եք, և հավատքը սա է, այսինքն ո՞ր հավատքի մասին է խոսքը, որ Հիսուսը Աստծո որդին է, որ նա Աստծուց է ծնված, այսինքն Հիսուսն էլ է Աստծուց ծնված, ոչ թե մենակ մենք Աստծուց ծնվել ենք, իհարկե մեծ ծնունդ հենց Հիսուսի պատճառով է, որ մենք ստանում ենք այդ վերստին ծնունդը, և իհարկե նա, որ հավատում է Հիսուսն Աստծո որդին է, Հիսուսին է հավատում, խաչի գործին, ինքն էլ է ստանում վերստին ծնունդ և ունի զորություն հաղթելու աշխարհին։ Սակայն եթե ասում է հաղթում է աշխարհին, այս հատվածները, որ Սուրբ Հոգին է տվել, Սուրբ Հոգին Աստծո մարդիկ էր, որ Սուրբ Հոգուց շարժված գրել են, այնպես չի, որ միամտությունից են ասել, կամ շատ չէին պատկերացնում աշխարհի զորությունը, որ ասում էին։ Հնարավոր մեկ ասի, Հովանես ինչ գիտեր, վերջին օրերը ինչ կլնի, աշխարհի ինչ բարդություն կլնի, ինչ զորություն կլնի, միթե այդ զորությանը հաղթել կլնի, որ սենց համարձա գրել է։ Այսինքն Սուրբ Հոգին է սա տվել խոսքը, և Սուրբ Հոգին շատ լավ է պատկերացրել վերջին օրերին ինչ կլինի, ամեն ժամանակներում ասիք ինչ կլինի, և հաղթությունը դրա մեջ է, ոչ թե միամտությունից չիմանալուց է գրվել այս խոսքերը, այլ շատ լավ իմանալուց, շատ լավ տեղյակ լինելուց ամեն ժամանակների մասին, Սուրբ Հոգին գիտեր, վերջին օրերի աշխարհի ամենամեծ, սենց ասած ուժի մասին էլ գիտեր, դժվարության մասին էլ գիտեր, և ասում էր, որ դուք հաղթել եք աշխարհին, և այդ 5-րդ գլխում, 4-րդ գլխում էլ, որ հետ գնացի, ասում է, դուք Աստծուց եք որդիակներ, և հաղթեցիք նրանց, վերևում ասում է,
դուք աստծուց եք որդիներ եւ ասում է հաղթեցիք չար ոգուն ոչ աստծուց եղողներին եւ հետո ինչ ասում ների ասում է կամ կարդամ երրորդ խոսքից եւ ամեն հոգի որ չի խոստանում Հիսուս Քրիստոսին մարմնով եկած աստծուց չի նա ների հոգին է որ լսեցիք թե գալիս է եւ հիմա արդեն աշխարհումն է դուք աստծուց եք որդիներ եւ հաղթեցիք նրանց աշխարհի եղողին աշխարհի մեջ եղողին ների հոգուն հաղթեցիք որտեւ դուք աստծուց եք եւ դրա համար հաղթեցիք նրանց որտեւ ավելի մեծ է նա որ ձեզանում է քան նա որ աշխարհի մեջ է Նա որ մեր մեջ է ավելի մեծ է Աստված Հիսուսը Սուրբ Հոգին Էմանուելը որ մեզ հետ է նա ավելի մեծ է քան ների հոգին քան աշխարհի մեջ եղողը Սա շատ լավ հասկացած լինելով է գրված շատ լավ իմանալով Այնպես չի որ աշխարհը մեծ զորությունով, մեծ պաշտոններով, աշխարհի տերերով, աշխարհի զենքերով, աշխարհի փողերով, աշխարհի ամեն զորությունը գործի է դրել, վայ, խեղճ հավատացյալներ, հա? Այս խեղճ մարդիկ ինչ կարան անեն, կարծես։ Ասում է, դուք նրանցից մեծ եք, որտեղ նրանց ձեր միջումը ավելի մեծ է, քան նրանց մեջ եղածը։ Դուք պաշտպանված եք վստահելի երաշխիք, ապահով երաշխիք։ Տերը ձեզ օրհնի։ Հիմա անցնեմ ուրիշ հատվածի։ Հովանու 8-րդ գլխում հետաքրքիր բան է ասում Տերը։ Տերը ասում է ժողովրդին իհարկե ժամանակի ժողովրդին, բայց խոսքը Տեր ասեց ոչ թե միայն այդ ժամանակի ժողովրդին է ուղված, այլ ասեց բոլոր ժամանակների մարդկանց է ուղված, գնացեք, իմ ասասները սովորացեք, ասեք բոլոր ազգերին։ Տիրոջ խոսքը ուղված է բոլորին, սա ուղղակի փաստացի խոսակցություն է եւ այս խոսքը ուղված է բոլորին։ Եվ ասես նրանց Տեր պահի, հայր պահիր, որոնք նրանց խոսքով կհավատան քեզ, նրանց վկայությունով։ Սա Հովհանես Առաքյալն է գրել, նրանց մեջ մտնում է նաև Հովհանեսը, ով որ հավատա Հովհանեսին, Պետրոսին, իմ աշակերտների վկայությանը, որ իմ մասին պիտի վկայեն, նրանք հավիտենական կյանք ունենան և հայր պահիր նրանց, ոչ թե միայն Իմ այս ներկա աշակերտների համար եմ աղոթքանում, այլ նրանց համար էլ 17-րդ գլխում է ասում Հովանու, նրանց համար էլ եմ աղոթքանում, ովքեր որ նրանց խոսքով ինձ կհավատան, վստահելի երաշխիք։ Եվ 12-րդ խոսքից, 8-րդ գլխի 12-ից ասում է, արդ Հիսուսը դարձյալ խոսեց նրանց հետ և ասեց, ես եմ աշխարհի լույսը, Ով որ իմ ետևից գա, նա խավարում չի կենա, այլ կյանքի լույսը կընդունի, սա ճշմարտություն է, նորից եմ կրկնում, վստահելի երաշխիք է։ Ես եմ աշխարհի լույսը, Տերն ասեց, ով որ ինձ հետևի, իմ ետևից գա, ով որ ինձ հետևի, խավարում չի մնա, նա կյանքի լույսը կընդունի։ Սա ճշմարիտ երաշխիք է, շարնակեմ, պարսեցին են էլ ասեցին են, դու ես քո անձի մասին վկայում և քո վկայությունը ճիշտ չի։ Հիսուսը պատասխանեց և ասեց նրանց, թե եվ ես եմ իմ անձի համար վկայում և իմ վկայությունը ճշմարիտ է, որտև գիտեմ, թե որտեղից եմ գալիս և ուր եմ գնում, բայց դուք չգիտեք, թե որտեղից եմ գալիս և ուր եմ գնում։ Դուք մարմնի համեմատ եք դատում, ես չեմ դատում ոչ մեկին, և եթե դատեմ էլ, իմ դատաստանը ճշմարտ է, որտեղ ոչ թե միայն ես եմ, այլ
նաև ինձ ուղարկող հայրը եւ ձեր օրենքումն էլ գրված է որ երկու մարդկանց վկայություն ճշմարտ է ես եմ որ ինձ համար վկայում եմ եւ վկայում է ինձ համար ինձ ուղարկող հայրը եւ ասում են նրան ուր է քո հայրը ասում են քո վկայությունը ճշմարիտ չի որտեւ դու ես վկայում բայց հիսը վերջում պարզվում ոչ թե միայն ես եմ վկայում այլ իմ հայրն էլ է վկայում ես մենակ չեմ Եվ ձեր օրենքում էլ գրված է, այո, մանավանդ նման վկաների, Աստծո որդի եւ Աստծո վկայությունը, ճշմարտությունից ճշմարտություն է։ Եվ սա ճշմարիտ է, եթե ես վկայում եմ, ճշմարիտ է, ես եմ աշխարհի լույսը, ով որ ինձ հետևի խավարում չի մնա, այլ կյանքի լույսը կընդունի։ Սրան էին հակառակում, իբր ինչու ես այդպես ասում, որտեղ ինձ ուղարկող հայրն էլ է դա վկայում։ Եվ իմ վկայությունը ճշմարիտ է։ Եվ ասում են, ուր է քո հայրը։ Տեր Հիսուսը ինչ պատասխանեց։ Ասում է, Հիսուսը պատասխանեց, ոչ ինձ գիտեք, ոչ էլ իմ հորը։ Եթե ինձ գիտենայք, իմ հորն էլ կգիտենայք։ Բազում ատվածներ են այսպես ասում Սուրբ գրքում։ Աստված չի կարող ճանաչվել առանց Քրիստոսի։ Եթե մեկ ուզում է Աստծուն ճանաչի, Քրիստոսին պիտի նախ ճանաչի։ Որտեղ ասում է, եթե ինձ ճանաչեք, իմ հորն էլ կճանաչեք։ Չէ՞։ Եթե ինձ գիտենայք, իմ հորն էլ կգիտենայք։ Բայց դուք չեք կարող հորը ճանաչեք, որտեւ ինձ էլ չեք ճանաչում։ Ինչ հավատք ուզում է, ինչ կրոն ուզում է, ինչ հոգևոր ճանապար ուզում է լինի, եթե Քրիստոսը նրանց մոտ ճանաչված չի, նրանց հավատքը կյանքի հավատք չի, լույսի հավատք չի։ Նրանք չեն կարող խավարից ազատվել լույսում լինել։ Եվ նորից Հիսուսը 21-ում որ շարունակում ասում է դարձել Հիսուսը ասեց նրանց. Ես գնում եմ, արդեն խոսում է, որ պետք է մեռնի, զոհվի, հարություն առնի և գնա երկինք։ Ինձ կորոնեք, Եվ ձեր մեղքերի մեջ կմեռնեք։ Ասենք չեք գտնի ինձ էլ։ Որտեղ որ ես եմ գնում, դուք չեք կարող գալ։ Լուսացուն դարձ։ Այ այսօր այս դժվարության մեջ, այս անտարբերության մեջ շատ հավատացաներ կան։ Խոսքս միայն ուրիշ խմբերի հավատացաների մեջ մասին չի, դա մեր խմբի հավատացաների մասին է։ Ես գնում եմ։ Դուք ինձ կորոնեք ու չեք գտնի։ Եվ ձեր մեղքերի մեջ կմեռնեք։ Ուշադիր լսեք, Սուրբ Հոգու հայտնությամբ եմ սա ասում։ Օդի մեջ ինքնահնար, ես չեմ կանգնել այստեղ, որ ձեզ զբաղեցնեմ։ Այսինքն այս մարդիկ տվյալ պահը չեն գնահատում, նրանք չեն հասկանում տվյալ պահի մեծությունը։ Տվյալ ժամի գանձը չէին հասկանում, որ ընես չէ, որ մեզ նման սովորական մարդ է Հիսուսը, ինչ ուզենք հետը խոսենք, վիճենք կամ պատվենք ու կանցնիկը գնա, ինձ կորոնեք, ինչու, որ ձեր մեղքերից ազատվեք, բայց չեք գտնի, ձեր մեղքերի մեջ կմեռնեք, ուր ես գնում եմ, դուք չեք կարող գալ, Իհարկե իրար հետ ասում, կարող է ինքն ասպանա ուզում լինի, այս ուր է գնալու։ Բայց Հիսուս ինձ ուղարկող հոր մոտ եմ գնում։ Այսօր էլ խոսքեր կան, որ Սուրբ Հոգին տալիս է, որ մարդը զորանա, իր մեղքերից ազատվի, իր մեղքերին հաղթի, աշխարհին հաղթի, որ իր մեղքերով չմեռնի։ Բայց այսօր ես ուշացնում եմ դարձը, շատ մարդիկ կան, գուցե տարի կես, երկու տարի, գուցե դեռ ավել,
իրենք ընդհանրապես հաղորդակցություն չեն ունեցել եկեղեցու հետ։ Հաղորդակցություն չունեն Տիրոջ ծառաների հետ։ Այսինքն նշանակում է նրանք չեն ճանաչում ոչ Տիրոջը, ոչ Տիրոջ ուղարկողին, ոչ էլ Տիրոջ ուղարկածին կամ ուղարկածներին։ Եթե իրենք հասկանային, այդ անտարբերությամբ չեն ապրի։ Մինչ անգամ մի քանի հոգու, երբ որ ասեցի անտարբեր եք, անհոգ եք, պատասխանատվություն էին ինձանից ուզում, որ ես պատասխան պիտի տամ, ինչու նրանց անպատվեցի, որ ասեցի անհոգ եք, անտարբեր եք։ Իհարկե ապացուցեցի, լռեցին, սակայն իրականության մեջ փոխանակ մտածեին, մի խորհուրդ տվող լիներ, ոնց որ Նեմանին իր կողքին ասի կամ իր սիրտ իր իրեն խորհուրդ տալ, եթե Աստծո մարդ է, ասում մի վիճիլ, մի հատ քննի քեզ, մի հատ քննի, նոր վիճելի, բայց առանց քննելու վեճ են անում, ինչու, հպարտություն է, ես Փարսադանի, ինչ ես, մուրադ ես, դու ինձ ասեց անհոգ, յա, ինձ Փարսադանի մուրադիս ասես անտարբեր, այդ ոնց կլինի, առանց քննելու, այ Փարսադանի մուրադ, այդենց այլի, ինչ ես նեղանում, քեզ ճիշտ բան ենք ասում, քո օգուտի համար նեղանում ես, Փարսադանի եկեղեցու ծառա։ Ուրեմն մենք ուշացում պետք է դարձնենք, մարդիկ չէ շու, այս ժամանակը կվազեն, ման կգան Աստծո մարդկանց չեն ճարելու, ինչպես Տեր ասեց, ինձ կորոնեք և չեք կդնի, հիմա Տերի խոսքերը դրել է իր ծառաների բերանում, կորոնեք Աստծո խոսք խոսողին, չեք ճարելու, գիրքը կկարդան, չեն հասկանալու։ Միտեղ ես խոսեցի, ասի որ շուտով Աստծո խոսքը փակվելու, անհասկանալի է լինելու, որտեղ գրված այն հատվածներն, կտան գիրքը կասեն, կասի չեմ տեսնում, կտան կասեն կարդա, կասի չեմ հասկանում, մեզ բացատրի կասեն, ես չգիտեմ, այդ օրերը կգան, ասի որ գալու է օր, հնարավոր է անգամ գիրքը բացես, տենաս տառերը չեն ներում, ջնջված է։ Հաջորդ շաբաթ գնացի նույն ժողովին, նույն գյուղը, մի կին տենամ, իրանց տանն էլ ժողով ենք անում, տեսան լացելով խոստովանում է, ինչ է խոստովանում, ասում է ժողովից հետո անցեցանք, որ դու տենց ասեցիր, ես ասում պահ, հլսրանայի, մեզ բաներ է խոսում, հա, ես գիրքը պետք է վերցեմ ու չկանամ, հա կարդում, այդ ոնց է, ես գրագետս, տենց ասաց, տարաճանան չէ ու չկանամ, կարդամ, չկանամ, հասկանամ, պարզ գրած էլ, ինչ չհասկանամ, մի բաներ ասեց էլի, ստեց էլի, գիրքը կջնջվի, գիրքը չեն հասկանա, այդքան չի հասկանա, որ գրքով եմ ասել այդ մասին, ասում եկ էլ էդ, այդենց տրտնջալով, մեղադրելով, եկա նստա դիվանում, գիրքս բացեցի, որ կարդամ, նայում եմ աշկից բան չի երևում, այմ արդիս ինչ ա, ասում աշկա ամութ ա, մոտեցին եմ լուսամուտին արևը գցումը, նայում եմ այմ տոր չի երևում աշկից, ես ինչ հաշիվա, նորից դուրս եմ գալի, ոնց տարեր չկա, ջնջվել ասում իմ գրքի մեջ, տար չկա, հետո չգիտեմ աստված ինչ է արել, բայց ինքը քննադատելուց հետո այդ սենց ասած իրավիճակն է տեսել, ասում է ընկած ընկերի վրա, լացա, աղերսեցի, Տերների, որ քո ծառաները ասածը սուտ եմ անվանե, դու ես ուղարկել, ոնց կլինի սուտ խոսա, ասում է լացեցի, խնդրում եմ իմ գրքի տարերը հետ բեր, խնդրում եմ իմ գիրքը վերադարձու ինձ, ասում մեկից ես զգուշ կամաց, բացում եմ տենում տարերը տեղն են, հիմա ուրախությունից եմ լաց լինում, պատկերացնում եք, ասում հասկացա, որ Տերը ասեց, այս օրերը կգան մի անարգի, դրա համար շատերը անհոգ են տարիներով, անգամ հաղորդակցություն չունեն ոչ եկեղեցու հետ, ոչ եկեղեցու ծառաների հետ, դրսից, հեռու տեղերից մարդիկ զանգում են, ժամանակ են ծախսում, իրենց հարցերն են ներկայացնում, իրենց հոգսերն են ներկայացնում, աղոթք են խնդրում, բացատրություն են խնդրում հատվածների, բայց
Կողքի ապրողը հպարտացած է, ես հենց վստահ եմ ասում։ Իրան մի բանի տեղ է դրել, ինչ պետք ինձ ասեմ, որ ես չգիտեմ, սա է նրանց միտքը։ Ամեն ինչ էլ գիտեմ, ես իմ հավատքս կպահեմ, կպահի, բայց չի պահի, կգա այդ օր իրանց համար գիրքը անհասկանալի կլինի և ջնջված կլինի։ Երբ որ մանգան չեն գտնի ոչ տիրոջը, ոչ տիրոջ ուղարկողին, ոչ էլ տիրոջ ուղարկածներին, որ մի բան հասկանան։ Ու իրանց մեղքերի մեջ կմեռնեն։ Սա ես վստահ եմ ասում։ Տերը ձեզ օրհնի, անհոգ անտարբեր մի եղեք։ Ասում անհոգ, հիմարների անհոգությունը նրանց կսպանի, կարդացել եք։ Մանանտ ես հարցում անհոգություն։ Շարունակում եմ։ Եվ Տերը ասում է, շատ բան ունեմ ձեզ հետ խոսելու և դատելու, բայց ինձ ուղարկողը ճշմարիտ է և ես ինչ որ նրանց լսեցի, այն եմ խոսում աշխարի մեջ, չիմացան թե հոր մասին է խոսում նրանցը։ Հիսուսն է նրանց ասաց, երբ որ մարդու որդուն բարձրացնեք, այն ժամանակ կիմանաք, թե ես եմ, իմ անձիցը ոչինչ չեմ անում, այլ ինչպես որ հայրը ինձ սովորեցրեց, այն եմ խոսում, և ինձ ուղարկողն ինձ հետ է, ինձ մենակ չի թողել, ինձ մենակ չի թողել հայրը, որտև ես միշտ նրան հաճելի բաններ եմ անում։ Ուշացում դարձեք, Նեմանի կյանքում ընդամենը մեկ հրաշք եղավ։ Եվ նա արդեն Նեմանի հետ հատուկ ակնածանքով էր վերաբերում, որպես Աստծո ծառայի։ Բայց մարդիկ կան մեկ անգամ չէ, տասնյակ անգամներ, գուցե 100 անգամ Աստծո հրաշքերը տեսել են իրենց կյանքում Աստծո ծառայի աղոթքով կամ ձեռքով։ Բայց կարծես թե ոչինչ չի տեսել։ Տեղ եկա հավասարը հավասարի հետ, էլ չի խոնարվի, ասի գոնե իմ պատասխանատուն է, իմ մեծ աղբերն է, կամ ես իմ ինչն է, ակնածանք չունեն, հավասարը հավասարի հետ կվիճեն, մենք փրկության գնով հավասար ենք, բայց պաշտոնով չէ, ծառայությունով չէ, լավ իմացեք, համարձակ եմ ասում։ Որպես մարդ բոլորից արժեքը նույն արժեքն է, ինչով որ Հիսուսը փրկում է աշխարը, բայց ծառայության իմաստով Տերը պատահական չի ասել, ծառաներ կդնեմ, պատասխանատուներ կդնեմ, հատուկ մարդիկ կդնեմ, որ նրանցով դուք հասնեք կատարելության, սովորական մարդկանցով չեք հասնի կատարելության, սովորական պաշտոններով չեք հասնի կատարելության, Քրիստոսի նման հասակին, դրա համար պետք է ճանաչել այդ պաշտոնները, ծառայությունները, որ հասնես կատարելության, եթե ոչ սա անհոգություն, անտարբերություն է, և կմնաք Թերի, էլ չգիտեմ ինչ է պատահելու, երբ որ Հիսուսը գա, դրանցից շատերի հետ։ Եվ Տերը շարունակում է ասելով, ասում է, երբ որ այս բաները խոսած, շատերը հավատացին, բայց շարունակությունը լսենք։ Երբ որ նա այս բաները խոսում էր, շատերը հավատացին նրան, և Հիսուսը իրեն հավատացած, անգամ այդ կարգի հավատացածներին, ասեց, հավատացած հրեաներին ասեց, եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներն եք, և ճշմարտությունը կճանաչեք, և ճշմարտությունը կազատի ձեզ, պատասխանեցին նրան, մենք Աբրահամի զավակ ենք, և ոչ ոքի չենք ծառայել, դու ինչպես ես ասում, թե ազատ կլինենք, հետաքրքիր չէ հավատացաններին։ Հավատացին, ինչ որ չափով, բայց ես ասեց, եթե ինձ ընդունեք, իմ խոսքեր ընդունեք, իմ խոսքեր կատարեք, ճշմարտապես իմ աշակերտներին խոսեց ազատվելու մասին, բայց նրանք այս խոսքերին չհավատացին, մենք ոչ մեկին չենք ծառայել, Աբրահամի զավակն ենք, դու ինչպես ասում, որ ազատ կլինեք, կարծեք քո ես ասած ճիշտ չի։ Այո, այդենց էլ հնարավոր է այս օրերում լինեն հավատացաններ, ինչ որ բաների հավատացել են, կարծում են դա բավական է, բայց դեռ ազատագրված չեն, բայց դեռ կատարելության չեն գնացել, ազ կատարյալ չեն,
հակառակ կարող է նմիատել հակառակվեն, դրանք արժեքը բերում էին, որ Աբրահամից են ծնվել, իսկ սրանք էլ արժեք բերում, որ ես մկրտված եմ, քանի տարվա հավատացյալ եմ, գուցե երգել եմ տիրոջ համար, այնպեսի ասի, պարել եմ տիրոջ համար, այնպեսի ասի, ծառայել եմ, վազել եմ ես այն տեղում, այսինքն չհավատան Աստված խոսքին, նայում են սրանք Աբրահամին, նրանք էլ իրենց են նայում, իրենց գործերին, իրենց ձեռքբերումներին։ Բայց Տեր ասեց, ով որ մեղք է գործում, մեղքի ծառա է։ Թող տեսնեն մի հատ նայեն, մեղք չեն գործում, ի՞նչ մեղքեր են գործում, սա սայթաքումների մասին չի։ Հարատև ծառա են, բռնված են, ագահ են, ագահությունից չեն ազատվել դեռ։ Եվ ասում է, ճշմարտությունը կճանաչի, երբ որ իմ խոսքերը պահեք, եւ ճշմարտությունը ձեզ ազատ կանի։ Իհարկե Աբրահամի իբր զավակներ, մարմնից ծնված զավակներ հակառակվեցին, Հիսուսը պատասխանեց նրանց, ճշմարտ ասում ձեզ, ամեն ով մեղք է գործում, մեղքի ծառա է։ Մի հատ միտք չեն առնում, սպասենք, ով է մեզ հետ խոսում։ Ինչ ենք հակառակում ես անձնավորությանը, իբր թե դու սխալվում ես, դու սխալվում ես, դու սխալվում ես։ Եվ ասում է, եւ ծառան էլ հավիտյան չի կենում տան մեջ։ Այսինքն, եթե մեկը մեղքի ծառայությունից չազատվի, այսինքն կապ չունի աննդ հավատացյալը, եկեղեցու անդամեսով ես, եթե դու մեղք ունես ու չես խոստովանել, մեղքից ազատված չես, հավիտյան չես կենալու երկնային տան մեջ։ Ասում է, որդին կենում է, իր մասին է խոսք են, չի ասում որդիները, իր մասին է, գուցե մեկը խափի իրան աննազան մեղքի մեջ լինող, ասում է, հենա գրված է, որդի կենում է, ես էլ ասում որդի եմ։ Շարունակություն լսենք, որդին կենում է հավիտյան, ուրեմն, եթե որդին, նույն անձի համար է ասում որդին, որդին կենում է, եթե այդ որդին ազատի ձեզ, իրավի ազատ կլինեք։ Այսինքն որդի ասածը Հիսուսին է վերաբերում, ոչ թե մարդ իրան ասի, ես եմ որդի, ուրեմն կենամ հավիտյան, եթե Հիսուսը քեզ չազատի, դու չես կարող հավիտյան ապրել։ Ասում եմ, գիտեմ, որ Աբրահամի զավակներ եք ֆիզիկապես, բայց ուզում եք ինձ սպանել, որտեղ իմ խոսքը տեղ չունի ձեզանում, ես ինչ որ տեսա իմ հորիցը, հոր մոտ խոսում եմ, եւ դուք ինչ որ ձեր հորիցը տեսաք, այդ եք անում։ Պատասխանեցին եւ ասին, մեր հայրը Աբրահամն է։ Հիսուն ասաց, եթե Աբրահամի որդի լինեք, Աբրահամի գործերը կանեիք։ Այսինքն նույն հակառակությունը տեսնում ենք այսօր, կապ չունի, որ ով է կանգնած, Սուրբ Գրային ասած հատված, խոսում ես հակառակում են, խոսում ես հակառակում են, մի բանը ուզում է արդարանա, դու իրա դեմ դնում ես իրա փաստը, շեղված կամ մեղանչած, նորից է խոսում, նորից ես դնում, նորից ես դնում, ասես միշտ հակառակում են Աստծո խոսքին։ Եթե Աբրահամի որդի լինեք, եթե Վերստին ծննդյան որդի մնաք, այս հակառակությունը չի լինելու։ Եվ մի վստահեք, շատերը խապնի, ով որ Վերստին ծնվեց, էլ չի մեռնելու։ Ադամն էլ եւ նա Աստծո էր, Աստծո որդի էր, բայց մեղանչեց, նրանից դուրս եկավ Աստվածային բնույթը, եւ նա մեղանչական բնույթ ձեռք բերեց, նվիրեց բոլորին, որպեսզի կործանվեք։ Բայց Վերստին ծնվածը ստանում է Ադամի կործած բնույթը, Աստվածայինը, եւ եթե էլի չմնա հավատարիմ, ինչպես Ադամը կործեց, նա էլ այդպես կկործնի, որտեւ Սուրբ ասում է, նրանք դառան կրկնակի մեռած։ Մարդը Ադամով մեկ անգամ է մեռել, մեղքի պատճառով մեկ անգամ մեռել, բայց Վերստին ծնվել է, չի պահել, նորից է մեռնում, մի անգամ Ադամի մեղքով մեռած, մի անգամ էլ իր սեփական մեղքով կործած Աստվածային բնույթը եւ մեռած։ Թող ոչ մեկ ձեզ չխափի, թե Վերստին ծնվածները մահ չունեն,
մահունեն եթե խախտեն Աստծո խոսքը կմնան հավիտյան ասում եմ եթե իմ խոսքերը ձեր մեջ մնան եւ դուք իմ խոսքերի մեջ կճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը ձեզ ազատ կանի շատ պարզ է ասում ուրիշտեղ փախնել չի կարելի եւ ասում է բայց հիմա ասում եք ուզում եք ինձ սպանել ասում են չէ անգամ անպատվեցին Հիսուսին որպես թե դու դև ունես շառ ես անում իր վրեն բայց մի քիչ հետո ասում եք քարեր վերցին ուզում են խփեն Հիսուսին պարզվեց որ Հիսուսը ճիշտ է ասում ասիկա մարդը ինքն իրեն չի ճանաչում բայց Հիսուսը իրեն ճանաչում է ասիկա այդ մարդկանց եթե մենք վստահում ենք պետք է վստահենք Աստված ինչ որ մեր մասին ասում է ճիշտ է Եթե մի բան էլ չեմ հասկանում, կապացուցվի։ Գիտեմ, որ իմ արարչը ճիշտ է։ Նաև իմ արարչի գործն է ճիշտ եւ այն հաղորդակցությունն ու հայտնությունը, որոնք թեգուս իր ծառաների միջոցով ասում է։ Շատ է եղել մարդկանց բան եմ ասել, օրինակ, մարդու համար անհասկանալի, բայց հետո խոստովանել է, ասում է, բայց մի բան, եթե Աստծո ծառա ինձ ասել, սրա վրա մտածեմ, ասում եմ մտածեցի եւ բռնեցի ինձ հենց դրա մեջ։ Այն հարցում, որ գիտեի թե այդ հարց պրոբլեմի մեջ չկա։ Բայց մտածելս առիթ տվեց, որ ես ճարեցի, ճիշտ է ասում, բայց ես չէի տեսնում եւ գիտեի թե չունեմ այդ դժվարությունը։ Բայց մարդիկ առանց քննելու կամ հələ խոսքը նոր ես ասում, շատ-շատ անգամ է եղել ցավալի դեպքեր։ Ասում ես եղբայր ջան կամ քու ջան դու հպարտ ես անմիջապես անցնում են վեճի հակառակության ատելության ասում եմ կներեք էլի դուք գիտեք թե մի հատ փողոցային մարդ է ձեր հետ խոսում եթե ես համարձակվել եմ որ ասեմ դու հպարտ ես շարունակությունը ես պետք է ապացուցեմ ոչ թե հենց այնս ցանեմ ու այդամ առանց ապացուցելու ես ձեզնից չեմ հեռանա եթե ասում եմ հպարտ ես օրինակ Կամ գողես, պետք է ապացուցեմ, պտուղով, Աստծո խոսքի խախտումով, որ խախտել ես եւ սա հպարտության խախտում է, սա մի գողացիր խոսքի խախտումն է, սա այն մի խոսքի խախտումն է, բայց դուք այնքան իրոք հպարտ ես, որ չես էլ համբերում, ասես, մի հատ բարի եղիր, եղբայր ջան, ինձ ասիր հպարտ, դե ապացուցի, չես համբերում ապացուցվի անմիջապես անցել ես վեճի պատերազմի հակառակության խռովելուն ատելուն եւ այլ հետո պետք է գնաս բողոքես ասես ինձ անտեղի հպարտ ասես լավ եթե անտեղի էր բայց քո վիճակ ինչա այս սավուղի ասած սա որ Սամվել սավուղն ասում դու ասում ես հնազանդվել եմ բայց ես ոչխաների ձեն ինչա սա հնազանդության ձեն չի քո աննազանդության ձայնն է գալիս որ ոչխաները բառաչում են Հիմա ես մարդիկ ասում են անտեղի եթե դու հպարտ ես բայց խռովությունը ինչի՞ց է բայց ոչխաները խեն բառաչում հա ինչի՞ ես դες խառնվել սակայն ուզում եմ շարունակեմ սա ուղղակի մեզ օգնության համար ասեցի մեկնեցի բայց սակայն ուզում եմ գանք տիրոջ վստահել երաշխիքին թե ուզ ասեցի որ Տերը ասել է երաշխավորել է ուրեմն մենք պետք է տիրոջ ասացին վստահենք սա երաշխիք է եւ դուք ասում եք չեք ճանաչում բայց ես գիտեմ նրան եւ եթե ասեմ թե չեմ ճանաչում ասինքն աստծուն չեք ճան ձեզ նման ստախոս կլինեմ բայց գիտեմ նրան եւ նրա խոսքը պահում եմ աբրահամ ձեր հայրը ցանկացավ իմ օրը տեսնի եւ տեսավ եւ ուրախացավ Հրյաները նորից ասում էին, որ դու դեռ 50 տարեկան չկաս Աբրահամին էլ ես տեսել։ Եվ ինչ ասես ճշմարիտ ասում եմ, Աբրահամի լինելուց առաջ եմ ես եղել։ Եվ իհարկե Հիսուսը շարունակում է նորից ոչ թե միայն 8-րդ գլխում, արդեն շարունակում է ամբողջ այդ ընթացքը եւ Հիսուսը այս երաշխիքն է տալիս մարդկանց, ով որ ինձ հավատա, ասենք ինձ հավատալ է այդ այդ մարդկանց նման հավատալ չէ որ ինչ որ խոսքերի հավատացին իր անձին հավատան իր ով լինելուն հավատան իր անսուտ լինելուն հավատան դուք ասում եք ես հավատում եք բայց ես բաներ եմ ասում դուք հակառակում եք սա հավատք չի
հակառակություն է եւ Հիսուսը շարունակում է ասում է ես եմ ոչխարների դուռը 10-րդ գլխում ասում է եթե մեկը ինձանով մտնի եւ դուրս գա ծնոցը ապրուստ է գտնի եւ իմիներին ես կպաշտպանեմ եւ ոչ ոք ես ու հայրը մեկ ենք հետո ասում է ամբողջ տեքստի մեջ կարդալ եւ 29-րդ խոսքում նա ասում իմ հայրը որ նրանց տվեց ինձ ամենից մեծ է եւ ոչ ոք չի կարող հոր ձեռքից հափշտակել նրան ես եւ հայրը մեկ ենք եւ դարձյալ քարեր վերջին որ խփել վերջը Տերը խույս տվեց անցավ որտեւ իր ժամանակը չէր մահվան ոչ էլ այդ ձևն էր մահվան բայց Տեր ինչ ասում իմ հայրը ամենից մեծ է ես եւ հայրը մեկ ենք եւ իմ հոր ձեռից ոչ ոք իմիներ չի կարող հափշտակել այսինքն եթե դուք հորն եք պատկանում Քրիստոսին եք պատկանում ոչ ոք չի կարող ձեզ հափշտակել աշխարը չի կարող ձեզ հափշտակել դժոխքի դռները չեն կարող ձեզ հաղթել ասում եմ դուք հաղթել եք սրանով որ հավատում եք որ Հիսուսը Քրիստոսն է արդեն կամ Հիսուսը Աստծո որդին է ով որ հավատաց սա երաշխիք է բայց սա չի նշանակում ընտրության փոփոխության դեպքում էլ դու կորուստ չունես եթե մնաս հավատարի եթե մնաս Աստծո խոսքի մեջ որտեղ գիտեք որ Աստված ազատության Աստված է չարը չի կարող ներխուժել Աստծո տան մեջ չի կարող ներխուժել քո կյանքի մեջ եթե դու Աստծո հետ ես բայց եթե մարդ հոժալ կյանքով հեռանա չարը կապշտակի եւ նա ոչ թե հոր ձեռից չարը կամ ուրիշը հափշտակես տարավ կամ աշխարը նրան այլ նա գնաց դուրս եկավ ինչպես որ Հիսուս ասում է դու նա մաքրված զարդարված բժշկված դևը դուրս եկած բայց մեկ էլ գալիս է տեսնում է մաքրված դատարկ պարապ այսինքն անտեր բայց մաքրված մաքուր մարդը դուրս կգա կգնա եւ արդեն պաշտպան չունի նորից ասում է 7 անգամ ավելի կեղտոտ կլինի 8 անգամ այդ առաջվա կեղտն էլ հետը կգա եւ այդ մարդու վերջը ավելի վատ եղավ քան որ առաջ էր Տեր ասում է այսինքն երբ որ Տերը ասում է երաշխիք է տալիս որ ով որ իմն է իմ հորն են նա կործանում չունի հավիտենական կյանք ունի աշխարհը նրան չի կարող կործանել հաղթել սա ճշմարտություն է բայց սա չի նշանակում ինչ ուզես անես չանես վերջ էլ կորուս չունես դու զգաս գնաս աստծո ճանապարհին սատանական գործեր գործես գողություն ու ուրիշ մի բաներ անես ու ասես ես կորուս չունեմ դու ախր արդեն հոր տարածքի մեջ չես դու դուրս ես եկել օրինակ խոսքը նա մասն է երաշխիքը ճշմարիտ երաշխիքը վստահել երաշխիքը Եթե մենք կենում ենք ասում ինձանում կեցեք եւ ես ձեզանում չէ՞ Տեր ասում է հա եւ ի՞նչ շատ պատուխ կբերիք բայց եթե մեկ ինձանում չի կենում կկտրվի եւ դուրս կգցվի եւ կրակը կնետվի գավաքեն կրակը կնետեն նետեն եւ կվառվեն ինչպես Հիսուսը շատ տեղում ասում այնտեղ կնի լաց ատամների կրճտում որդը չի մեռնում կրակն էլ չի մարում եթե մեկը ինձանում չի կենում նրա համար այս երաշխիքը չկա երաշխիքը նրանց համար է ովքեր մնում են տիրոջ մեջ տիրոջ խոսքի մեջ ճանաչում են տիրոջը ճանաչում են աստուն ուղարկողին ճանաչում են Տիրոջ ծառաներին։ Սա վստահ եմ ասում, որտեղ Տեր ասեց, որ արթարին արթարի անունով ընդունի, ոչ թե ամեն մարդ ում ուզեմ անունը դնեմ արթար, որտեղ ասի հավատացյալ եմ, բայց իրականում արթար չի։ Ինչ տարբերություն ասեմ, դու ես քարոզում թե ինչ, ասեցի մեծ տարբերություն։ Արթարին պետք է արթար ասես, ոչ թե անարթարին արթար ասես։ Տիրոջ քարոզիչին պետք է քարոզիչ ասես, ոչ թե ամենով որ քարոզում է քարոզիչ կոչվի։ Ասում են, ինչպես քարոզեն, եթե չուղարկվեն։ Ուղարկված չեն շատերը այսօր, որ բայց քարոզում են։ Մարգարեին մարգարե ասես, մարգարեի աննով ընդունես, որ մարգարեական վարձքը ստանաս, մարգարեի վարձը ստանաս։ Ոչ թե ում ուզեմ աննը դնեմ մարգարե ու ասեմ, լավ է, մեկ է կայս, մարգարե եմ ընդունել, հեսա վարձք ստանամ մարգարե։ Երբեք սուտ ճանաչողությունը վարձ չի բերում
դրա համար Տիրոջ ծառաներին ճանաչել որպես Տիրոջ ծառա, որպեսի Տիրոջ ծառաների աշխատանքը քո կյանքում պատուղ բերի, վարձքը դա է, քեզ աճեցնի, զորացնի, բայց եթե դու ինքը մերժել ես նրանց, նրանց այդ աշխատանքը, գուցե ասում եմ, դե տարբերություն չկա, ես հերրից քարոզը լսում եմ, եթե հարգելի պատճառով է Տերը կօրհնի այդ հերրից լսողին կօրհնի, բայց եթե դու կողքում ես գտնվում ու տարիներով հաղորդակցություն չունես ծառայի հետ, որտեղ է քո հավատքը, թե Աստված է նրան ուղարկել, որտեղ է քո խոնարհությունը, որտեղ է քո գնահատանքը, եւ ես չեմ էլ հավատում, որ նրանք թեկուս ասենք ասած հերրից լսեն, YouTube-ից լսեն կամ մի բանից նրանց, եթե դու այնքան տրամադրված ես կամ նրա կարիքը չունես հանդիպելու, խորհուրդ հարցնելու, կամ թեկուս Տեր ասում է խոստովանելու, ինչ երաշխիք կա, որ դու հերրից լսելով ոնց ասես կատարելության կգնաս, Տերը օրհնի, թեկուս հերրից էլ շատերը խոսում են, հեռախոսով ինչ-որ մի բան են ասում, չեմ ասում կոշտ կոպիտ, բայց էլի մեկ էլ տեսնում ես, եթե հանդիմանության արժանի բան է արել, հանդիմանում եմ, հենց հեռախոսով ասում, չէ, ես քո ասած, ես քո միտքը ճիշտ չի, սենց է գրված, ես է Տիրոջ միտքը, այդ քո ասածը սխալ է, մեկ էլ տեսնում ես, ոմանք էլ գնացել են, արդեն ընկել են, որ ասում է, տարբեր դաշտեր, մեկ էլ տեսնում ես, եղբայր ջան, գիտես ինչ եմ հիշում, ես ինչ քարոզիչ եմ, ես մեր լավ բան ասես, ես մեր տերպս այդ քարոզիչը Հիսուսի աստվածությունն է մերժում անգամ, բայց իրանց համար շատ լավ բան ասած ունի, մոտիկ էլ ապրում է, տարիներով չեն հանդիպում, Տերը ձեզ օրհնի, Տերը ձեզ պահի, աղոթք անենք և վերջացնենք։